Սպառողի իրավունքն է եթերում, բարև ձեզ։ Նախորդ շաբաթ կառավարությունը հաստատեց բուհերի ընդունելության նոր կարգը, հիմնական փոփոխությունները վերաբերում են ընդունելության քննություններին, մասնագիտությունների հայտարարմանը, ժամկետներին եւ ձևաչափին։ Եղեք իրազեկ, հարգելի ուսանողներ, հիմնական փոփոխությունների առանցքում մեկ բուհ, մեկ մասնագիտություն ընտրության ձևաչափն է։ Թեմայի վերաբերյալ կզրուցենք ԿԳՄՍ նախարարության բարձրագույն եւ հետբուհական մասնագիտական կրթության վարչության պետ Լուսինե Գրիգորյանի հետ, բարև ձեզ։ Բարև ձեզ, շնորհակալ հրավերի համար։ Ես եմ շնորհակալ եւ իրազեկենք ուսանողներին, դիմորդներին, վաղվա ուսանողներին, հիմնավորենք փոփոխությունների անհրաժեշտությունը նախ, ինչով էր պայմանավորված։ Արդեն ասացիք, որ ապրիլի 1-ի նիստին կառավարության կողմից ընդունվեց ընդունելության նոր կարգ, որի մեջ կային սկզբունքային փոփոխություններ, փորձեմ հիմնավորել դրանք։ Տարբերությունը նախորդ տարվա ընդունելության կարգից կայանում էր առաջին հերթին ընդունելության քննությունների հայտագրման հետ կապված։ Այս տարվա ընդունելության քննությունները տեղի են ունենալու հայտագրման երկու փուլով, առաջին եւ երկրորդ, եւ ընդունելության մրցույթի հիմնական եւ լրացուցիչ փուլերի արդյունքում։ Նախորդ տարիների համեմատ, ի տարբերություն նախորդ տարիների, այս տարի առաջին փուլով դիմորդները հայտագրելու են մեկ մասնագիտություն, մեկ բուհ, մասնագիտության անվճար եւ վճարովի տեղերը։ Սա պայմանավորված է այն հանգամանքով, որ նախարարությունը կարևորում է մասնագիտական կողմնորոշման սկզբունքը, այսինքն դիմորդները արդեն մասնագիտական կողմնորոշմամբ հայտագրում են այն մասնագիտությունները, որոնցով իրենք ցանկանում են այսուհետ ուսումնառել։ Այս փոփոխությունը ինքնանպատակ չի, ուսումնասիրությունների արդյունքները նույնպես ցույց են տալիս, որ հիմնականում դիմորդներն ընդունվում են իրենց հայտագրած առաջին մասնագիտություններով։ Հետագայում նաև արդեն 5-րդ, 6-րդ, մինչև 8-րդ, 7-8 հայտերով նույնիսկ ընդունվող շատ քիչ դեպքեր են եղել, սա նույնպես հիմք տվեց մեզ, որպեսզի մենք այս փոփոխություն կատարենք։ Չեք կարծում, որ ուսանողների գործողությունները սահմանափակվում են նախորդի տարբերակով երկու մասնագիտություն, երկու բուհ, մինչև երկու անվճար եւ 8 վճարովի մասնագիտություն հայտագրելու հնարավորություն ունեին։ Սա ընտրության սահմանափակում չեք համարում։ Չեմ համարում ընտրության սահմանափակում, քանի որ իմ խոսքի սկզբում ես ասացի, որ ուսումնասիրությունները ցույց են տվել, որ հիմնականում մոտ 90% դիմորդների ընդունվում են առաջին հայտով հայտագրած մասնագիտություններով։ Սահմանափակման որևէ խնդիր չկա, որովհետև նախատեսել ենք լրացուցիչ փուլ։ Առաջին հիմնական փուլի ամփոփումից հետո դիմորդները հնարավորություն կունենան հայտագրելու արդեն եւս էլի տարբեր բուհեր մոտ 6 մասնագիտությամբ, որոնց համար նույնն են քննությունները։ Սա նշանակում է, որ արդեն առաջին փուլի ամփոփումից հետո թափուր տեղերի առկայության դեպքում դիմորդները հնարավորություն կունենան ընդունվելու բարձրագույն ուսումնական հաստատություններ եւ որևէ սահմանափակում այստեղ չի գործում, կարևորել ենք մասնագիտական կողմնորոշումը։ Ովքեր լրացուցիչ փուլին մասնակցելու հնարավորություն կստանան։ Լրացուցիչ փուլին հնարավորություն կստանան այն դիմորդները, որոնք առաջին փուլի արդյունքում որևէ տեղ չեն ընդունվել։ Միայն այդ պարագայում նրանք եւ հանձնել են այն նույն քննությունները, ինչ որ առաջին փուլի ընթացքում։ Առաջին փուլի ամփոփումը կլինի հուլիսի 18-ին, կարգով այդպես է նախատեսված, եւ արդեն հուլիսի 19-ից հուլիսի 26-ը դիմորդները, ովքեր նորից եմ ասում, չեն ընդունվել առաջին փուլի արդյունքում եւ իրենց ուզած մասնագիտություններ արդեն նախընտրելի մասնագիտություններում կան թափուր տեղեր, կարող են լրացուցիչ հայտագրվել առանց լրացուցիչ ընդունելության քննություններ հանձնելու։ Պայմանը անցողիկ միավորներ ապահովելն է։ Այո, դրական միավորներ հանձնած բոլոր դիմորդները, ովքեր առաջին փուլի արդյունքում չեն ընդունվել որևէ ուսումնական հաստատություն, իրենք կարող են հայտագրվել լրացուցիչ։ Լրացուցիչ փուլում մինչև 6 մասնագիտություն հայտագրելու իրավունք ունեն։
Այո, լրացուցիչ փուլում դիմորդները կարող են հայտագրել մինչև 6 մասնագիտություն անվճար եւ վճարովի։ Եվ լրացուցիչ փուլը կարող է միակը չլինել, կարող են մի քանի լրացուցիչ փուլեր լինել, նշենք նաև սրա մասին։ Ոչ, լրացուցիչ փուլը միակն է լինելու, կարգով հենց 2 փուլ է նախատեսված։ Լրացուցիչ փուլը, այո, մեկն է լինելու հստակ ժամկետներում հուլիսի 19-ից հուլիսի 26-ն ընկած ժամանակահատվածում կհայտագրվեն դիմորդները եւ արդեն ըստ հայտագրման արդյունքների լրացուցիչ փուլի արդյունքները նաև կամփոփվեն եւ վերջնական արդեն պարզ կդառնան 2021-22 տարվա ընդունելության վերջնական արդյունքները։ Ունենք 2 փուլ, առաջին, երկրորդ, հիմնական եւ լրացուցիչ։ Քայլերի հաջորդականությունը հուշենք, ինչ պետք է անել։ Առաջին փուլի հայտագրումները սկսվելու են ապրիլի 15-ից եւ շարունակվելու մինչեւ մայիսի 10-ը։ Այս ընթացքում դիմորդները կարող են էլեկտրոնային եղանակով հայտագրել իրենց նախընտրած մասնագիտությունն ու բուհը եւ մինչեւ մայիսի 10-ը ժամը 17:00-ն փոփոխություններ կատարել իրենց հայտում։ Էլեկտրոնային տարբերակով, էլեկտրոնային հասցեն, ուր են այցելում, ինչպես։ Էլեկտրոնային հայտագրում է լինելու, բայց դիմորդներին օժանդակելու են դպրոցները, գնահատման թեստավորման կենտրոնի աշխատակիցները, մարզպետարանների եւ Երևանի քաղաքապետարանի անձնակազմը։ Հայտագրելուց առաջ մինչև էլեկտրոնային հայտագրումը սկսելը անհրաժեշտ է գնահատման եւ թեստավորման կենտրոնի կողմից ստեղծված անձնական համար։ Իսկ այդ անձնական համարը ստանալու համար դիմորդները պետք է մոտենան իրենց դպրոցին կամ նախորդ տարվա շրջանավարտների համար էլ առանձնացված կլինեն բնակավայրին մոտիկ դպրոցներ, որոնց գնահատման թեստավորման կենտրոնը կուղարկի դիմորդների անձնական համարները։ Անձնական համարները ստանալուց հետո դիմորդներն արդեն ինքնուրույն կարող են էլեկտրոնային հայտագրվել։ Կարգը նախատեսում է օժանդակություն դիմորդներին, ցանկացած հարցի, ցանկացած խնդրի դեպքում նրանք կարող են դիմել իրենց դպրոցին, նաև բուհի ընդունող հանձնաժողովներին, որպեսզի ստանան խորհրդատվություն պատշաճ լրացնելու հայտերը։ Էլեկտրոնային հասցե։ Էլեկտրոնային հասցեն գնահատման թեստավորման կենտրոնը արդեն ապրիլի 1-ից հայտարարությունը տարածել է, հասցեն կստանան գնահատման թեստավորման կենտրոնից։ Բոլոր դպրոցների հետ արդեն մարզային դպրոցներում աշխատանքներ տարվում են, գնահատման թեստավորման կենտրոնի աշխատակիցները գործուղվել են մարզեր եւ փորձել են իրազեկման աշխատանքներ տանել, նախապատրաստել դպրոցները, նաև մարզպետարանների համապատասխան աշխատակազմերը մեկնարկը պատշաճ սկսելու համար։ Մեկնարկը տրվելու է ապրիլի 15-ին։ Այո, մեկնարկը տրվելու է ամսի 15-ին, դիմորդներին խորհուրդ կտամ արդեն հետևել գնահատման եւ թեստավորման կենտրոնի հայտարարություններին եւ հնարավորինս լինել ուշադիր հայտերը լրացնելու դեպքում եւ ցանկացած խնդրի դեպքում դիմել դպրոցին, գնահատման թեստավորման կենտրոնին, նաև նախարարության թեժ գծին։ Այս տարի բուհերի դիմորդները հանձնելու են 2 քննություն՝ ի տարբերություն նախորդ տարվա, սա ինչով է պայմանավորված։ Այո, այս տարի ֆիքսել ենք 2 քննությունը՝ ի տարբերություն անցած տարվա։ Անցած տարվա կարգը մի քիչ տարբերվում էր նախորդ տարիներից եւ նաև այս տարվա կարգից, պայմանավորված համավարակով։ Այո, հանրային շահը գերակա համարելով նախարարությունը, կառավարությունը մշակեցին 1 քննության սկզբունքը եւ անցկացվեցին ընդունելության քննությունները։ Այս տարի ֆիքսել ենք 2-ը, որպեսզի ավելի օբյեկտիվ կարողանանք գնահատել դիմորդների պատրաստվածությունը։ Այո, որովհետեւ 2 քննության արդյունքը առավել համեմատա 1 քննության արդյունքի օբյեկտիվ պատկեր է տալիս դիմորդի գիտելիքների։ Ես հիշում եմ նախորդ տարի, բոլորն էլ հիշում են ինչ խնդիրներ առաջացան, որքան մեծ էր դժգոհության ալիքը, ինչպես լուծվեցին այդ խնդիրները, գտնվեց համաժեք լուծում բավարարելու դիմորդների պահանջները։
Այո, դիմորդները հիմնականում բոլոր դիմորդները ընդունվեցին, մոտավոր 200-250 դիմորդ ընդհանրապես չընդունվեց, մնացածը լրացուցիչ փուլում հայտագրվեցին եւ ընդունվեցին։ Ամեն դեպքում որևէ դժվարություններ, որևէ խնդիր չառաջացավ եւ հաշվի առնելով նաեւ այդ փորձը, որ այո, մեկ քննության արդյունքը միգուցե քիչ է գնահատելու եւ մրցութային սկզբունքը պահպանելու համար այս տարի ամրագրեցինք երկուսը եւ փորձենք այդ երկու քննությամբ անցկացնել, հուսով եմ այդ արդյունքները կբավարարեն բոլորին եւ օբյեկտիվ ցույց կտան դիմորդի պատրաստվածության աստիճանը։ Մենք էլ ենք հուսով եւ նշենք 2021-22 ուստարվա համար կառավարությունը բակալավրի համար քանի անվճար եւ վճարովի տեղ է հատկացրել։ Կառավարության որոշման համաձայն մոտ 2900 անվճար տեղեր են հատկացվել եւ ավելի քան 22000 վճարովի տեղեր, որոնք հուսով եմ բավարարեն, որպեսզի մեր դիմորդները կարողանան հաղթահարել մրցույթը եւ կարողանալ ընդունվել իրենց նախընտրած բուհեր։ Շատ լավ եւ եւս մեկ անգամ անդրադառնալով փոփոխությունների առանցքին, մեկ բուհ, մեկ մասնագիտություն, հնչեցնենք եւս մեկ անգամ հիմնավորումը, ինչով է այս փոփոխությունը պայմանավորված։ Ընդամենը մեկ բուհ եւ մեկ մասնագիտություն ընտրելու հնարավորություն են ստանում դիմորդները։ Փոփոխության հիմնական նպատակը մասնագիտական կողմնորոշումը խրախուսելն է։ Նախորդ տարիների փորձը ցույց է տալիս, որ այո, էլի առաջին հայտով են ընդունվում մեծամասամբ դիմորդների եւ նաեւ որոշակի մասնագիտությունների գծով դրանք են իրավագիտությունը, բուժական գործը, այդ մասնագիտությունների գծով էր հիմնական խնդիրն առաջանում, երբ որ օրինակ իրավագիտություն դիմորդը եթե իրավագիտության մասնագիտության համար իր մրցութային միավորները չէին բավարարում, նա ինքնաշխատ ձևով մրցույթից դուրս էր մղում այն դիմորդին, որ նախապես ցանկանում էր ընդունվել օրինակ պատմական կամ արվելագիտություն կամ բուժական գործի պարագայում բուժական գործ դիմորդները եթե չէին հաղթահարում սահմանված շեմը, նրանք այո նորից ինքնաշխատ ձևով դուրս էին մղում այն դիմորդներին, ովքեր օրինակ ուզում էին դիմել դեղագործական կամ բժշկական համալսարանի ֆարմացիա մասնագիտությամբ։ Կարևորում ենք այստեղ այո մասնագիտական կողմնորոշումը եւ խրախուսելու այն դիմորդներին, ովքեր արդեն նախընտրել են մասնագիտություն եւ անպայման ուզում են հենց առաջին հայտով հայտագրել այդ մասնագիտությունը եւ սովորել այդ մասնագիտությամբ։ Եվ երկրորդ փուլում արդեն լրացուցիչ հնարավորություն է ընձեռվում, այնուամենայնիվ եւս մեկ անգամ այո, ընտրելու հարակից մասնագիտություններ։ Այո, հարակից մասնագիտություններ։ Շնորհակալ եմ հարգելի հեռուստադիտող դիմորդներ, շրջանավարտներ, գործընթացը մեկնարկում է ապրիլի 15-ին։ Ավելի մանրամասն կծանոթանաք ԳԹԿ-ի կայքեջից ապրիլի 15-ից մինչև մայիսի 10 ընկած ժամանակահատվածը մինչև երեկոյան ժամը 18:00-ն։ Դիմորդը ԳԹԿ-ի կայքում լրացնում է ընդունելության դիմում հայտը, իսկ ձևը համապատասխան հենց նորից կայքեջում կգտնեք դիմումի հաստատված ձևը։ Ընտրելով մեկ բուհ, մեկ մասնագիտություն, հաջողություն մաղթենք ուսանողներին, բարձր միավորներ, շնորհակալ եմ։ Շնորհակալություն հրավերի համար։ Եվ հիշեցնեմ զրուցում էինք ԿԳՄՍ նախարարության բարձրագույն եւ հետբուհական մասնագիտական կրթության վարչության պետի տեղակալ Լուսինե Գրիգորյանի հետ։